Շնորհակալություն, պարոն Պապիկյան, նախ շնորհակալ եմ այս նախագիծը ազգային ժողովում ներկայացնելու համար։ Ենթադրում եմ, որ այս նախագիծը պետք է դիտարկել այս փոփոխությունը նախ մեր քաղաքական հանձնառությունների շրջանակներում եւ երկրորդ արդեն պրոֆեսիոնալ բանակի կազմավորման տրամաբանության մեջ։ Հիմնականում այս նախագծի շուրջ քննադատությունները երբնչում են ընդդիմության կողմից, հետեւյալն է, որ մարդկային ռեսուրսի առումով թերևս կրճատելով ժամանակը մենք կունենանք խնդիր սահմանին կանգնելու տեսանկյունից, բայց մենք գիտենք զուգահեռաբար, որ նաև 2 տարում եւ բանակում նախկինում չիրականացված ռեֆորմների առումով բավականին մեծ է նաև արտագաղթի տեմպերը։ Հասկանալի է, որ շատ կոնկրետ թվեր չեք կարող հնչեցնել, բայց ունեք որոշակի վիճակագրություն կամ արձագանքներից կարող եք որոշակի հետևություններ անել։ Այս նախագիծը որքանով դրական ազդեցություն կունենա ներգաղթի վրա եւ պաշտպան Հայրենիացից խոսեցիք, բանակի գրավչությունը մեծացնելու տեսանկյունից էլ ինչ ծրագրեր եք քննարկում։ Իհարկե բարդ է կանխատեսումներ անել կամ գնահատել, թե արտագաղթի վրա իրական ինչ ազդեցություն կունենա, բայց փաստ է, որ այն մեծ հոգեբանական ազդեցություն կունենա եւ պատանիների վրա եւ նրանց ծնողների վրա եւ կարծում եմ նաեւ մարդկանց ներկա իրողությունները ավելի շոշափելի եւ զգալի կդարձնի, զգացական կդարձնի, այսպես ասած։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, այնուամենայնիվ նախագծի շուրջ դրական ֆոնը շատ ավելի մեծ է, քան որոշ դեպքերում ուղղակի քննադատություններ առանց լուրջ հիմնավորման եւ երկու առաջարկ ունեմ, պարոն Պապիկյան, նաեւ վարչապետը օրեր առաջ ազգային ժողովում ասաց, որ պատրաստ է քաղաքացիների խմբեր ընդունել, ովքեր կարող են գնալ եւ տեսնել, թե մենք սահմանային գոտում ինչ մեծ աշխատանքներ ենք իրականացրել։ Մենք ազգային ժողովում սովորողների խմբեր ենք ընդունում, չեք կարծում արդյոք, որ հատկապես կարևոր է 12-րդ դասանում սովորողներին կամ առաջի երկրորդ կուրսում սովորողներին նույնպես ընդգրկել այս խմբերում, որպեսզի տեսնեն բարեփոխումները եւ մի հետաքրքիր միտում կա, պարոն Պապիկյան, ես արդեն 3-րդ ծնողից նամակ եմ ստանում, որոնց երեխաները մասնագիտական բժշկական փորձաքննությունից հետո անցել են պարտադիր զինվորական ծառայության որոշակի սահմանափակումներով եւ հիմա ծնողները դիմում են, որպեսզի եւս մեկ անգամ իրենց երեխաները անցնեն բժշկական բուժզնում, որպեսզի սահմանափակում դուրս գա եւ իրենք ամբողջ թափով, այսպես ասած, ծառայինի չեք կարծում սա ինչից կլինի։ Պատճառները տարբեր են։ Նախ, որ մեզանում ցավոք սրտի կա այսպիսի միտում, որ տարիներ շարունակ, երբ սկսվում է պատանիների առողջական փորձաքննությունների փուլը, տարբեր տարիների ծնողները քայլեր են ձեռնարկել անգամ փոքր խնդիրները ավելի մեծ փաստաթղթերում արտացոլելու համար, ինչը հնարավորություն կտար իրենց զավակներին հեշտացված կարգով ծառայություն անցնելու, ոմանց գուցե հետագայում չծառայելու։ Բայց քանի որ Պաշտպան Հայրենիաց ծրագիրը ենթադրում է, որ զինվորական ծառայության պայմանագրային կարող են անցնել քաղաքացիներ, ովքեր ֆիզիկապես առողջ են, նրանք բախվում են այս խնդրին բնականաբար եւ հիշում են, որ իրենց հիվանդությունը այնքան էլ բարդ չէր եւ գուցե բուժելի է կամ արդեն բուժվել է։ Սա ցավալի իրողություն է, բայց քանի որ դրական հետևանքներ է թողնում, կարծում եմ սրան պետք է ժպիտով վերաբերել, բայց նաեւ կոչով, որ ծնողները եւ նաեւ բժշկական հանրությունը նման հարցերում լինի ավելի հետևողական, իսկ ծնողները զերծ մնան նման քայլերից։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։